Ես անձամբ զբաղվում եմ արտահանմամբ մոտավորապես 3 տարի եւ ղեկավարում եմ կոմերցիոն ուղղվածությունը BLM Սամթերքի եւ մենք զբաղվում ենք արտահանմամբ եւ եթե ես վաղը որոշեմ սեփական բիզնես հիմնել, երևի արտահանման թեմայով ենք խոսալու, շատ լավ է որ ամբիոնից խոսանք, որտեվ իրոքից ասում եմ շատ կարևոր է, շատ կարևոր։ Եթե ինչ-որ մեկը այս սեմինարից հետո որոշի զբաղվել սեփական բիզնես հիմնել, ես մեծ խորհուրդ կտամ, որ պարտադիր հենց սկզբից մտածի, որ ինքը լինելու է արտահանող։ Ով է մտածում, որ ինքը կլինի արտահանող, ծեր բարձրացնեմ։ Հրաշալի, դες ինչքան մեծ լսա։ Իսկ ով է արտահանում հիմա։ Էսպանիայով արտահանում։ Շատ լավ է։ Էլի վատ չի, ես ավելի վատ էի սպասում։ Հիմնականում 20 րոպեվա ընթացքում դժվար կլինի այդ անծայրածիր արտահանման թեման ներառենք, մանավանդ կարող ենք արտահանել IT ոլորտի ապրանքից մինչև պանիր, երշիկ եւ մնացածը, դրա համար սա հիմնական աղերսներն են, այդ հիմնասյուներն են, որի վերաբերյալ պետք է մտածենք, հա։ Մի անգամից ասեմ, եթե դուք սկսում եք ձեր բիզնեսը, հիշեք միշտ, որ իսկական կոմերսանտի համար չկա անհնար բառ, այդ այնց բան գոյություն չունի, անհնար բառ, կա ինչպես, ինչքան երկար ժամանակում, ինչ ճանապարհով, բայց անհնար բան գոյություն չունի, ձեր բիզնեսը սկսելուց լավ կլինի, որ տենց այսպես ասած դուխով սկսեք եւ ինձ թվում է ձեզ մոտ ամեն ինչ կստացվի, հավատը շատ կարեւոր է։ Բովանդակության մասին կխոսանք, փորձենք պատասխանել այն հարցերին, թե ինչու արտահանել ընդհանրապես, ինչ արտահանել, ուր արտահանել եւ ինչպես արտահանել։ Ինչպես արտահանելի կողքը երակետ եմ գրել, որտեղ դա այնպես թեմա է, որ բավականին ծավալուն է եւ կփորձենք մի քանի էլ եմ ասում, մի քանի հենասյունային բաներ այսօր քննարկել։ Եվ այսպես ինչու արտահանել։ Եթե որոշում եք, որ կարելի է արտահանել, միգուցե պատճառներից մեկը նա է, որ ձեր ապրանքի համար, ձեր ծառայության կամ ապրանքի կամ ինչ-որ մի բանի համար դրսում ավելի շատ կվճարեն ուղղակի ավելի մեծ շահույթ կստանաք, քան վաճառեք Հայաստանի փոքրիկ շուկայում։ Դա արդեն շարժարիթ է, որ ավելի մեծ շահույթ ունենաք եւ սկսեք մտածել արտահանման մասին։ Եթե ձեր հիմնարկը, ձեր կազմակերպությունը օգտագործում է ներմուծված հումք, եթե վարկային ձեր միջոցները դոլարային են, այսինքն եթե դուք կարիք ունեք դոլարի, որ վճարեք ինչ-որ մի բանի համար, շատ լավ կլիներ, որ դուք նաև վաճառեիք, դոլար եմ ասում, արտարժույթ հասկացեք, որ վաճառեիք արտարժույթ, որպեսզի ձեր բիզնեսը արտարժույթի տատանումներից հնարավորինս քիչ կախված լինի։ Եվ եթե դուք ինչ-որ մի բան ինչ-որ մեկին պտի տակ արտարժույթով, ապա ստեղծեք նաև վաճառքի արտարժույթով վաճառքի ալիք, դա շատ կարևոր է բիզնեսի համար։ Եթե դուք հիմնում եք այսօր մի արտադրություն կամ ինչ-որ մի գործ, որը արտադրանքի սահմանափակում չեք ունենալու, հա, այսինքն եթե այսօր պանիրի գործարան եք հիմնում, դա բավականին դժվար կամ արտադրամաս, հա, բավականին դժվար է, որտեղ կաթի հետ է կապված եւ այսօր բավականին մեծ մարտահրավեր է պանիրի արտադրողների համար արտահանումը հենց այդ հումքի համար, բայց եթե դուք վստահ եք լինելու, որ միշտ այդ հումքի եւ այդ արտադրության խնդիրը չեք ուներ, ապա միանգամից մտածեք, թե վաղը ոնց եք արտահանելու, որտեվ լավ բիզնեսի համար Հայաստանը շատ փոքրիկ շուկա է եւ միանշանակ այդ ուղղությամբ պետք է մտածեք։ Տեսլականը, տեսեք, ձեր բիզնեսը հիմնելու առաջ արդեն դուք պետք է հասկանաք այդ բիզնեսը 5 տարի հետո ինչ է լինելու, 10 տարի հետո ինչ է լինելու, 15 տարի հետո ինչ է լինելու։ Եվ եթե ձեր տեսլականը ստեղծել միջազգային ճանաչված բրենդ 10 տարի հետո, հա, շատ լավ կլինի, որ տենց ամբիցիոզ նպատակներ ունենաք, ուրեմն հենց սկզբից էլ արդեն իմացեք, որ դա լինելու է արտահանում։ Եվ ամեն ինչը հաշվի առեք արտահանելու ժամանակ։ Ամենաճանաչված եւ հաճախ սխալները սկսվում է հենց ձեր բրենդի անվանումից։ Եթե ես օրինակի համար Վրաստանում եմ ծնվել, հա, ախալ քաղաքում կամ միտեղ, ես օրինակ կգայի, ասեի, ես ուզում եմ իմ բրենդս Ջավախ կոչեմ, շատ քաղցր է հնչում հայերի համար, շատ լավ է, ես
բրենդի պիտակավորման մեջ, փաթեթավորման մեջ ահագին փող կդնեմ, պիտակներս կտպեմ եւ այլ, բայց մեկ էլ կհասկանաս, երբ որ ուզում ես արդեն պահա գալիս է, ինքը արդեն կայացած բրենդ է ու մեջը դու լիքը փող ես դրել, մեկ էլ մտածում ես անգլերեն որ ջավախ գրում եմ կամ ռուսի համար կամ արտասահմանցու համար հարմար չի այդ բրենդը, ՂՃՄՅՆ այդ բաները իրանք հնչեղ չեն, բրենդը շատ կարևոր է, մի անգամից պետք է դնեք, կամ դնում են շատ բաներ, անվանումներ, որոնք արտ եսիմ ինչ, արտ դեկոր կամ եսիմ ինչ բաներ, զարգացնում են այդ բրենդը, զարգացնում են, մեկ էլ ուզում են դուրս գան արտասահմանյան շուկա, տեսնում են ամենտեղ այդ բրենդերը, այդ անգլիական հնչողության բրենդերը գրանցված են։ Հիմա չեմ ուզում անուններ տալ, բայց ես անձամբ գիտեմ շատ խոշոր արտադրողներ, որոնք կոնկրետ շուկաներում ուղղակի չեն կարողանում իրանց վաճառքը կազմակերպեն, որովհետև այդ կոնկրետ բրենդը արդեն գրանցված է այդտեղ։ Խոշորագույն, ասում, անունները չեմ տա, բայց մի անգամից մտածեք դրա մասին, 5 տարի հետո այդ բրենդը դու ինչ ես անելու։ Օրինակ այսօր սովորական մի հատ բան էի մտածում, օրինակ ինչ կարելի է դնել, օրինակ մտածեցի, որ մանուշակ, հա, մանուշակով մանեկա ոչ մի բան բացի հայկականից չբերեց։ Հիմա լավ է, վատ է, բայց ինքը մանուշակ հնչում էլ է, սիրուն էլ է, տենց ղճմբը չկա, ու վաղամույսօր եթե ես ուզենամ ցանկացած տեղը վաճառեմ, ես լրացուցիչ ծախսերի եւ բաների դիմաց չեմ կանգնի, որովհետեւ իմ ասենք, չգիտեմ, Կաֆա կամ Մարիաննա այդ բրենդերը արդեն այնտեղ գրանցված են, ուղղակի արգելում են, ու ոչ թե արգելում են, իրանք թողում են, որ դու լավ վաճառես այդտեղ, լավ ասենք թրփոշանաս, մեկ էլ գան ասեն հոպ, իսկ դու իրավունք չունես, բայց նամակ ես ստանում, որովհետեւ խոսքից ասես այսքան փող պետք է տաս, որ ես քեզ թողեմ, ի վերջո մեկ էլ չեն էլ թողում, որովհետեւ շատ են փող ուզում։ Թողում են ուժեղանաս, որովհետեւ շատ փող։ Անպայման, մի քիչ չաղանաս, թմբլիկանաս, հետո գան ասեն հոպ, դե արի ստե։ Դրա համար մտածեք ամենասկզբից ձեր բիզնես դնելուց, որ դուք 10 տարի հետո որտեղ եք լինելու եւ ամեն ինչը պլանավորեք համապատասխան։ Տեսլականի մասին խոսացինք, ինչու արտահանել նաեւ մեր երկրի համար։ Ինչու է պետք երկիրը արտահանելը, որտեվ աշխատատեղերը, հա, ասենք, եթե համեմատություններ դնենք, ոնց որ մի Հայաստանը 3 միլիոն, հա, աշխարհը ասենք 8-ից 10 միլիարդ, մենք եթե արենք ու բանը միայն Հայաստանում վաճառենք, բնականաբար խնդիրներ կունենանք, քանի որ այդտենց իրար ուղղակի հիմա տեղական արտադրողները խեղդում են, սպանում են, ես որպես կոմերցիոն տնօրեն BLM-ՍԱՄԹ-ի պարզ ասեմ, երշիկի շուկան կոտորում են իրար արտադրողները, ցանցերի ձեռը կրակն ենք ընկել, ցանցերից մարդ չկա, չէ՞։ Հա, ձեր ցանցի նկատություն է, Ալիկ ջան։ Երևան City-ի ցավը տանը, իրոք, լավ, շատ լավ բան է։ Չէ, իրոք կատակ չեմ անում, բայց անունը մի քիչ դուրս եկածա, բայց եթե բոլորը աշխատեին Երևան City-ի պես, վճարման այդ ժամանակացույցի մի քիչ շեղվեմ, հա, հետ շատ ավելի լավ կներ, որովհետև ցանցեր կան անունները դուրս եկած չի, բայց շատ մեծ դժվարությամբ ավելի աշխատվում, հա։ Դրա համար մենք ասում ենք, ժողովուրդ, մի կոտորեք իրար, աշխարհում հələ լիքը վաճառելու տեղ կա, անծայրացիր, դուրս եկեք արտահանենք։ Այսօր մենք առաջինը չենք Հայաստանում, BLM-ն, բայց Հայաստանի ՄՍԱՄԹ-ի 50%-ից ավելը հենց մենք ենք արտահանում, շատ պինդ առաջի տեղը բռնում ենք ու շատ ուրախ ենք եւ զարգացնում ենք մեր արտահանումը։ Նորից մեր երկիրը ներմուծում է էներգակիրներ, պետքա գազը թանկանում է, այս այն է, այդ ամեն ինչի համար երկրին արտարժույթ է պետք, պետական պարտք սպասարկելու համար։ Շատ, հենց ներմուծված ապրանքներին, մանդարին, բանանների դիմաց վճարելու համար երկրին պետք է արտարժույթ, որը նաև էլի գալիս է արտահանելուց։ Եվ ես ձեզ սենց ասեմ, արտահանման մակարդակը, ոնց որ ինքը լակմուսովի բումաժկա է, то есть այն ստուգիչն է, երկրի արտահանման մակարդակը խոսում է երկրի զարգացվածության մակարդակի մասին։ Ինչքան շատ է քո մոտ արտահանումը, ինչքան ուժեղ ես դու արտահանումով, կարելի է եզրակացնել, եթե ոչ մի բան երկրի մասին չիմանանք, թե այդ երկիրը ինչ ուժեղ, ինչ գլոբալ մրցակցային ուժեղ երկիր է։ Եվ փոքր երկրների համար ընդհանրապես մենք ուսումնասիրել ենք Բելարուսներին, բանին, էլի այդպես 10 միլիոնանոց երկրների համար, այնտեղ գնում է խոսքը, որ ամբողջ արտադրանքը երկրում, որ արտադրվում է, 60-ից 70%-ը պետք է վաճառվի դուրսը,
նոր 20-30-40%-ը վաճառվի տվյալ երկրում, որպեսզի այդ երկիրը նորմալ զարգանա, ներսում մրցակցությունը շատ ուժեղ չլինի ոնց որ Հայաստանում եւ մենք շատ աշխատատեղ ստեղծելով կարողանանք իրար չխանգարելով առաջ գնանք, զարգանանք։ Հիմա Հայաստանում ցավոք այդպես չի։ Յուրաքանչյուր գործարան ստեղծվում է, որը միտված է վաճառելու միայն Հայաստանում, աշխատատեղերը ստեղծում է ինքը, ուրիշ գործարանում աշխատատեղերը նվազում են, որովհետև ինքը վաճառքը ուտում է այլ հայկական գործարաններից։ Իսկ մենք, օրինակ, եթե մի հատ էլ երշիկի գործարան բանանի, ստեղծվի ու արտադրի, չգիտեմ, մի քանի տոննա օրական, չի նշանակում, չէ՞, որ հայահասկը սկսեց ավելի շատ երշիկ ուտել։ Այդ նշանակում է, որ ուրիշից է այդ փայը վերցնելու, ուրիշի մոտ է գործերը վատանալու։ Դրա համար ես ասում եմ, որպես արտահանման գովաբանող, ես ասում եմ, մի անգամից մտածեք, որ ձեր պրոդուկտը պետք է արտահանվի։ Անելը, հավատացեք, անելը դժվար չի։ Անելը դժվար չի, հիմա հենց դրա մասին ենք խոսում, շատ հեշտ է։ Իմացող մարդու համար ասում եմ շատ հեշտ է, եւ Չիմացող մարդը պետք է սովորի։ Չիմացող մարդը պետք է սովորի, ոչ մի դժվար բան չկա, բացարձակ։ Ինչ որ բաներ կա, հատվածներ կա, որ պետք է իմանաս, ինչ որ բաներ կա, որ դրան պետք է սովորես։ Այդ երկու բանն է։ Իմանալ դժվար չի, սովորել արդեն գործողությունն է, պետք է անես։ Հիմա ինչ ապրանք պետք է լինի արտահանելու համար։ Առաջին հերթին պահպանման ժամկետը։ Պահպանման ժամկետը ինչքան երկար եղավ, այդքան լավ։ Վրաստանի համար միգուցե դա 40 օրն է, բայց իդեալական է ավշե անժամկետը։ Եվ այդ պարտադիր պայման է, 7 օրեկան պահպանման կամ 10 օրեկանը մոռացեք դրա մասին։ Դրա համար եմ ասում, եթե բիզնես էլ դնում եք, դա էլ հաշվի առեք, որ դա եթե ունի պահպանման երկար ժամկետ, ուրեմն նա հաստատ կարտահանվի։ Մշակված պետք է լինի, յուրաքանչյուր արտադրանք լավ կլինի, որ հումք չլինի։ Հայաստանը շատ փոքր է, մենք չենք կարող մրցենք հումքի, մոտ օրինակ բերեմ, ասենք, մենք չենք կարող ցորեն արտահանենք, մենք չենք կարող նույնիսկ ալյուր արտահանենք, բայց մենք մակարոն շատ լավ կարող ենք արտահանել, որտեղ մակարոնը դա արդեն բրենդ է, բրենդային մշակված բան է, մենք կարող ենք մրցել։ Հումքով Հայաստանը թույլ է, կրվելու ենք, եթե գնանք այդ ճանապարհով, հանքա հումք, բան, այդտենց բաներ մեր ճանապարհը չի, Հայաստանի ծաղկման ճանապարհը չի, միայն մշակված թանկարժեք միջալոց շատ կարևոր է, որտեղ քո մշակված ապրանքը չեն էլ կարողանում կեղծեն։ Այսօր ուզբեկները Ռուսաստանում շատ ավելի թանկ գնով վաճառում են հայկական ծիրանի տակ իրանց ուզբեկական ծիրանը, քան իրանք կարող են հենց ուզբեկական ծիրանը ուզբեկականի տակ վաճառել, իսկ տուժում ենք մենք։ Էդ էլ պետք է հաշվառել, ել եմ ասում, միշտ հեռու նայեք։ Հեռու նայեք, թե դուք ինչ եք անելու եւ այս ձեր գործողությունները ռազմավարական այդ տեսանկյունից կարգավորեք, զգացեք, հեռու նայեք։ Պրեմիում թանկ պետք է լինի ապրանքը, որովհետեւ տեսեք, Երևանից Մոսկվա, եթե տրանսպորտը $3000 կարգ է, եթե այդ կոնտեյները էժան ապրանքը արժի $5000, 3000-ին 3000, ձեր ապրանքը 60%-ով թանկանում է։ Եթե 30000-անոց կոնտեյները ընդամենը 10%-ով է թանկանում։ Ու բացի դրանից, սեփական ցածրորակ զիբիլ արտադրանք տոնավաճառներում յուրաքանչյուր երկրում թափած է։ Երբ որ մենք բաստուրմա ենք արտահանում, մեզ ասում էին, որտեղ հայ այնտեղ բաստուրմա $10-ով բաստուրման վաճառում են, դուք ո՞նց եք $25-30 բաստուրմա վաճառելու։ Մենք ասացինք, որ նորմալ շատ լավ կվաճառենք եւ ընտրեցինք սուպերմարկետների ճանապարհը, կտրտած, ակուրատնի 80-100 գրամով, իսկ նրանք ովքեր $10-ով են վաճառում, մեզնից վատ են հիմա վաճառում, որտեղ վաճառում են չփաթեթավորված, ինչ որ յարմարկաներում բանում, որտեղ գնողունակ կլիենտել չկա։ Բաներում տոնավաճառներում գնում են sense մի կոպեկ հաշվողները, կներեք որ տես կոպիտ եմ ասում, դրանք լավ հաճախորդներ չեն։ Ձեր ապրանքի հաճախորդը պետք է լինի որակը գնահատող, փող ունեցող հաճախորդը, որի համար գինը առաջնայինը չի։ Նոր կրկին անգամ բիզնես դնելուց առաջ դրա մասին մտածեք։ Երբեք էժան նիշան մի վեսրեք։ Տվեք որակ, դուք միշտ կունենաք լավ արդյունք։ Միշտ չի որ թանկապրանքը որակով է, բայց առաջին գնումը կատարելուց հետո բարձա խաբեբայության մասին չի խոսքը։ Որակը պետքա թանկությունը պետքա որակին բռնի։ Եթե դուք լավ բրենդինգ եք արել, լավ մարքեթինգ եք արել, ընտիր բան, բայց մեջը դրել եք
ցածրորակ ապրանք, շատ շուտ դուք վարի եք գնալու։ Խաբել չի կարելի։ Թանկ, որակյալ, ամեն ինչի, չգիտեմ, պանրի էժանն էլ կա, թանկն էլ կա, ամեն ինչն էլ կա, ամեն ինչի թանկն ու էժանը կա, ու ազնիվ պետք է լինի, բայց ուղղակի դուք վեսրեք թանկարժեքի նիշան։ Դրանք շատ լավ լոյալ կլիենտներ են, որոնք փողին չեն նայում, վաղ միշտ գալու են ձեզ խանգարեն 10 դրամ էժան տան, 5 դրամ էժան տան, ձեր կլիենտները պետք է այդ փողին չնայեն։ Լավ կլիենտը վճարունակ կլիենտն է, որակին ուշադրություն դարձնող կլիենտ են։ Եթե բիզնես եք սկսում, պարտադիր դրա մասին մտածեք։ Երկրների ինտրուդության մասին որ վեսնենք, պետք է մտածենք, պարտադիր չի որ այդպես անենք, բայց պետք է հաշվի առնենք լոգիստիկան, մոտիկ, արագ, էժան, առանց խնդիր երկիր լինի, հա, տարադրամը այդ երկրում պետք է կայուն լինի, շատ հայ բիզնեսներ, այսպես ասած, տանուլ տվեցին Ռուսաստանի ռուբլու այդ բանից հետո, արժեզրկումից հետո, դա էլ պետք է հաշվի առնել։ Վրաստանում այսօր շատ դժվար է արտահանելը, որտեղ լարին 2 տարի առաջ 2.4 էր, հիմա 3 է, ու տենց լողալով գնում է։ Եվ դա ամբողջը մեզնից է դուրս գալիս։ Դա էլ պետք է հաշվի առնել, չեմ ասում, բայց անպայման մտքովդ պետք է անցկացնես։ Երկրի բնութագիրը։ Հա, երկրի բնութագիրը պետք է նայեք, զարգացողա, պատերազմողա, այդ դոգմա չի, որ պատերազմող երկրում չեք կարող արտահանում անեք։ Պատերազմող երկրում միգուցե, ասենք, բանը անում, այնտեղ այդ սախ մրցակիցները վախից դուրս են գալի բարձր ռիսկից, դուք կարողանում եք ռիսկով, բայց բարձր մարժայով վաճառել, հա։ Սահմանափակումները, մաքսային, կենտրոնական, հարկային, օրինակ նայեք, Իրանը մեզ շատ մոտիկ է, բայց իր այդ ներքին պաշտպանական այդ պատճառներով ու նաև իր կենտրոնական սահմանափակումներով, օրինակ մենք այսօր մասամատակ չենք կարող արտահանենք, դա էլ պետք է հաշվի առնեք, եւ բնականաբար սփյուռքը վերջում եմ գրել, բայց պարտադիր գրել եմ, որովհետեւ սփյուռքը դա ձեր առաջնային սպառումն է, դա ձեր ծանոթներն են, երկրին ծանոթանալու շատ լավ միջոց է, բայց ելի եմ ասում, սփյուռքի վրա հույս մի դրեք։ Լավ արտահանողի միայն փոքրիկ մասն է սփյուռքը սպառում։ Լավ արտադրողին հիմնականում ոչ, օրինակ մեր մսամթերքի մեծ մասը ոչ հայերեն են սպառում։ Անցնենք առաջ, հա, երկու խումբ հարցեր, ինչպես նաև ասեցի, մի քիչ արագ կանեմ, հա, բայց փորձեմ ասեմ, երկու խումբ հարցեր կան, իրավատեխնիկական եւ մարքեթինգային։ Իրավատեխնիկական այդ են հարցերն են, որ ուղղակի պետք է իմանաք։ Հարկային, մաքսային այդ հարցերը ինչ պետք է լինի, ոնց պետք է լինի, ոչ մի բան պետք չի առանձնապես։ Տեղեկանում եք, ոչ մի բարդ բան չկա։ Դա գրանցում, սերտիֆիկատ, մարքսային հայտագիր եւ այլ։ Մարքեթինգայինը շատ ավելի բարդ է։ Ինչ անվանում տներ, ինչ փաթեթավորում, քաշ, համ, գին, վաճառքի ուղիներ, այդ երկու բանի մեջ մարքեթինգը ամենադժվարն է։ Էս ինչ-որ, բայց պրեզենտացիան լավ չի ցույց տալիս, հա։ Ինչպես, հա, օժանդակող կառույցները, հա, էքսպորտորներին։ Ամենաառաջի լավ օժանդակող փակ է։ Հիմա ես sense չէի ուղարկել, չգիտեմ, խիա այս ֆորմատի մեջ սխալ կարդացել։ Այստեղ վերևը գրած է պետ եկամուտների կոմիտե 54-44-44։ Իրականում բոբոչ են պետ եկամուտները, զանգահարում ես կամ գնում ես, շատ լավ 0-ից բացատրում են։ Պետք է գրանցվես, էս անես, այն անես, իդեալական օգնում են։ Սննդավթերքի անվտանգության տեսչական մարմինը հեռախոսահամարներով գրած է։ Էլի 0-ից կարող են ձեզ բացատրել, եթե դուք սնունդ եք իհարկե արտահանում, իրանք սննդով են զբաղվում։ Առևտրաարդյունաբերական պալատը դոկումենտներ է տալի, ծագման սերտիֆիկատ եւ այլ։ ՓՄԾ ԶԱԿ-ը փոքր միջին ձեռնարկություն է, պետական հիմնարկ է, յուրաքանչյուր հարցով ձեզ կօգնի։ Ղեկավարը այստեղ այսօր խոսելու է։ Հա, շատ լավ է, ես չգիտեի, բայց ասում իրականում աշխատողը ամեն մարզում իրանք կան ու իդեալական օգնում են բիզնեսի այդ սկսնակից սկսած մինչև արտահանելը իրանց ֆունկցիան ու իրանք շատ լավ անում են։ Լիքը ծրագրեր ունեն, ժողովուրդ, մոտիկություն արեք, գնացեք, շփվեք, եկեք, հաստատ լիքը օգուտներ կունենաք։ GS Armenian նշել եմ, որտեվ ինձ հարցնում են, օրինակ, ասենք, շտրիխ կոդ որտեղից հանենք, մենք պետք է արտահանենք, շտրիխ կոդա պետք եւ այլ, միակ կազմակերպությունն է արտոնագրված, որը շտրիխ կոդ է տալի եւ նաեւ էլեկտրոնային վաճառքի համար ապրանքի էլեկտրոնային կոդ էլի գրված է եւ բազմաթիվ Հայաստանում խորհրդատվական ընկերություններ կան, որոնք արտահանման խորհրդատվություն են անում, մասնագետներ կան, այդ թվում նաեւ վճարովի, բայց դա վատ բան չի, մարդիկ գիտեն ոնց անեն ու առաջ են գնում։ Էգլիջան ամփոփենք, հա։ Ամփոփենք։ Հիմա տեսեք, ես հիմա ինչ որ ասեցի 20 րոպեվա մեջ, առաջ գնացինք, սա վերջին սլայդն է, հա։ Ժողովուրդ ջան, Հայաստանում ես ասեցի ինչպես Վարամը, Էքսպերտ Արմենիա փորձագետների ասոցիացիայի համահիմնադիրն եմ եւ մենք շատ լավ խումբ ունենք
որը կոչվում է Expert Armenia։ Խմբի screenshot-ը դրել եմ, շփվում ենք էքսպարտիորներով, մի քանի տասնյակ շատ լավ էքսպարտիոր կա, արտահանման արհեստավարժներ, ոմանք էլ դահլիճում հիմա նստած են, ամենալավ բան, առաջի բանը, եթե դուք ուզում եք անել, ուղղակի դարձեք խմբի անդամ, հետևեք նորություններին, այնտեղ շատ լիքը հարցեր է քննարկվում արտահանումից 0-ից մինչև ամենայն լավ մինչև Լարսի խնդիր ամեն ինչ քննարկվում է Expert Armenia անպայման բան արեք, ոչ մի վճարովի բան չկա, ամեն ինչը այդտեղ անվճար է, ուղղակի շատ օգտակար Facebook-յան խումբ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Էլի մի հարց ու արագ անցնենք առաջ, մի հարց, միկրոֆոնը բանկանեք։ Ով է հարց։ Դա ավելի լավ, արագ, հա, չէ, արագ։ Բայց ինչի ավելի լավ։ Ժամանակ չունենք։ Հա, էսա միկրոֆոնով։ Եթե խոսքը վերաբերում է ծառայությունների արտահանմանը, դուք որպես արտահանող փորձագետ եք այդպես ասել, ինչ ռիսկեր եք տեսնում ոչ միայն Հայաստանից արտահանման, այնտեղ արդեն բիզնեսը սկսելու ժամանակ, օրինակ կարող է գործընկերային հարաբերությունները ռիսկերի օտարերկրացիների հետ կամ այլ։ Արտադրության մեջ կարող եք ասել, էլի, ինչ ռիսկեր կան, ոչ թե երկրի հնարավորությունների, որ Հայաստանն է տալիս, այլ արդեն այնտեղ սկսելու մեջ է։ Դուք ինքա ծառայության ռիսկերը։ Ձեր արտադրությունը ստանում եք դուրս, արտանում։ Հայաստանից դուրս, ինչ ռիսկեր կարող են լինել։ Ամենամեծ ռիսկը շուկայի չիմացության պատճառով սխալ գին դնելն է, չվաճառվելն է, ռիսկերից մեկը նաև չվաճառելն է, որ չեն վճարում ուղղակի, ասեմ, փչացնելն է, ձեր ապրանքի իմիջը տանեն այնտեղ ուրիշներ դիստրիբյուտորները փչացնեն, այդ ամեն ինչով դուք պետք է այլ ասում ընտրեք շուկան, դրա մասին չխոսացինք, բայց կարևոր սլայդեր էր էլի, դուք պետք է գնաք միջև ձեր հաճախորդը, հասկանաք, թե այնտեղ ում հետ եք դուք մրցելու, ոնց եք մրցելու։ Մենք հաջողությունը մեր կապում ենք մեր մսամթերքի արտահանման հաջողությունն էր այդ, որ մենք բոլոր շուկաները միջև վերջ գնացել ենք ուսումնասիրել ենք։ Եվ դիստրիբյուտորներին նույնիսկ սովորացրել ենք ոնց է պետք դիստրիբյուցիա անել։ Գործընկերներին գտել ենք, շատ պահանջատեր ենք եղել, մենք չենք գնացել խնդրել ինչ-որ մեկին, մենք գնացել ենք ընտրել ենք դիստրիբյուտորին, թեպետ ընտրելու տենց բան չէինք, նես չի, որ շատ ընտրություն ունենք, բայց մեր դիրքը, մեր դուխը եղել անեց, որ ես ասեմ, ես չեմ եկել եմ դիստրիբյուտոր գտնելու, ես եկել եմ դիստրիբյուտոր ընտրելու, եւ ձեր, ասենք, այդ վստահությունը փոխանցվում է իրան, ու միանգամից ամենասկզբից դու քո դիրքերը դնում ես։ Մշակութային խնդիրներ չենք ունեցել, բայց ելի եմ ասում, ձեր ապրանքի հետևից գնացեք միջև վերջ։ Մի անգամ եք գնալու այդ երկիրը, չգիտեմ, ինչ-որ գործուղման կամ եսի որ ինչի, բայց մի անգամից հիմքերը նենց եք դնելու, որ ճիշտ վաճառեն, ճիշտ գնով եւ ոնց որ ձեզ է պետք, որ իրենք վաճառեն։ Լավ կլինի, որ դուք կոմերցիայի մասնագետ լինեք։ Միայն արտադրող կարող չհասկանաք այդ ռիսկերը։ Մի հատ ասեմ ռիսկերը, ամենալավ ռիսկը մեր հայերը շատ սիրում են նիսյա, այսպես ասած, վաճառել։ Մի վաճառեք նիսյա։ Փոքրից եք սկսում, էժան տվեք, մենք միշտ այդպես դրուկ ենք անում։ Գին ենք ասում, սա շատ կարևոր է ասեմ։ Էլի մենք գին ենք ասում եւ ասում են իսկ կանխավճարով բանով, ասում ենք բանկային տոկոսը ինչքան է։ Ամիսը 1%, մի անգամ ես իմ ապրանքը վերցնելու։ Արի ես քեզ 2% զեղ չտամ, բայց ես քեզ կանխիկով եմ տալու։ Ու կանխիկով շատ լավ աշխատում է։ Մեր այսքան աճը միայն կանխավճարով ենք վաճառը եւ արտարժույթով։ Եվ որ նիսյա վաճառենք, երևի 5 անգամ ավել աճ կունենային, բայց ռիսկը շատ։ Շնորհակալություն։